հարցերի կորեն գործընկերներ նախ ողջունում եմ բոլորիդ այսօր նախարարության լայնված կոլեգիայի նիստում քննարկվելու են արդակարգ իրավիճակների նախարարության 19 թվականի գործունեության արդյունքները ուրեմն առաջարկում է կոլեգիայի նիստի անցկացման հետևյալ աշխատակարգը զեկուցումների համար մինչև 20 րոպե ելույթների համար 5 րոպե կոլեգիայի աշխատանք իրականացվի 1 նիստով այլ առաջարկություններ կան Զեկուցման համար ձայնատրվում է արտակարգ իրավիճակների նախարարության Պրոգրեսի ծառայության տնօրեն, Պրոգրեսի ծառայության գեներալ-մայոր Վերիշ Գաբրելյանին։ Վեճակող պարոնախարար, կոլեգիայի անդամներ, պարոնեք, ինքներ պարոնեք։ Աշխատող ժամանակակցություն կառավարության ծառայությունը ուղղված է եղել արտակարգ իրավիճակների բնակության պաշտպանության ծրագրի իրականացմանը։ Հակաճական պաշտպանության համակարգի կատարելագործմանը Արձակագրման առաջնապետ կազմակերպման առաջին փակ հաստատման և ուսանի կապի համակարգերի զարգացմանը Հայաստան Հանրապետության անդրադառնալ բնության հատուկ պահպանող տարածքների նորաձևավորմանը կամարը շտեղ շշ պետական ջոկատերի ձևավորմանը նրանց կարողությունների զարգացմանը կառավարության ստորաբաժանումների տարածքերում շինարարական և կառավարման աշխատանքի իրականացմանը Աշխատող ժամանակակիցում 911 ծառայությունում զանգերի քանակը կազմել է 1,818,000 2018 թվականի 2,013,000 դիմաց 19 թվականի ընթացքում Հայաստան Հանրապետության տարածքում գրանցվել է 20,889 արտակարգ դեպք 2018-ին 16,231 ինչի հետևանքով զոհվել է 427 մարդ 2018-ին 403 տուժել 12,502 2018-ին 11,213 մարդ աշխատող ժամանակակիցում 2017 թվականի նույն ժամանակակիցի համաձայն դեպքերն աճել են 4,658-ով կամ 28.7%-ով, զոհերին աճել են 24-ով կամ 6%-ով, իսկ ուժասներին 1,289-ով կամ 11.5%-ով, փրկվել է 367 մարդուկյան 2018-ին 301 դիմաց։ Հաշվետու ժամանակաշրջանում ծառայության ստորաբաժանումների և օպերատիվ խմբերի կողմից արտակարգ դեպքերի, պատահարների, հետարակների վերացման նպատակով իրականացվել է 28,594 երկ 2018 թվականին 22,725 դիմաց, որից հրդեհի մարմնի նպատակով իրականացվել է 16,413 մեկտում, 2018-ին 10,615 մեկտում, քրկարական դիմաց աշխատանքի իրականացման նպատակով 12,036 մեկտում, 2018-ին 11,934 մեկտում, երկերին 1,437 դեպքերում գրանցվել են կերծ կանչեր, 2018-ին 1,168, այդ թվում 1,252 հրդեհներում, 911 SMS հաղորդակցությունների հետ համակարգով ստացվել է 9,624 հաղորդակցություն 2018 թվականին 17,923 դիմաց, որոնք արտակարգ դեպքի պատահարի վերաբերյալ տեղեկատվություն չեն պարունակել։ SOS Systems ակադեմիական ազգային համակարգով գրանցվել է 4,925 հազար 2018-ին 4,765 դիմաց, բոլոր հազարները սահմանված կարգով սպասարկվել են։ Արտակարգ իրավիճակների նախարարության պաշտպանական կայքում տեղեկատվության զետեղման նպատակով վերնուցվել, մշակվել և կայքում տեղադրվել են 15,549-ը, 2018 թվականի 14,024 արտակարգ իրավիճակների, դեպքերի, պատահարների վերաբերյալ վերաբերյալ հոդվածներ տեսարժան լուսա նկարահանումը կատարվել տեղեկատվությունը։ Զամրան ամիստերին, Հանրապետական նշանակության ավտոճանապարհների վրա իրականացվել է շուրջօրյա հերթապահություն ձնաբքի պատճառով խցանման մեջ հայտնված ավտոմեքենաների դուրս բերման և բնակության պաշտպանության կազմակերպման նպատակով։ Մեծագույն պարոնախարար, նկատելով ժամանակի սրությունը, ձեր դիտողությունն եմ խնդրում և հիմքովից համարոտ թվարկվի Պրկարը ծառայության կողմից 2015 թվականին իրականացված հիմնական միջոցառումները և հիմնականում իսկ կանտորնեմ ծառայության ստորաբաժանումը դեպիտաս կերիչների, վաստողների և հետապարերիքների վրա։ Աշխատող ժամանակային հատվածում հետևական աշխատանքներն տարբեր արտակարգ իրավիճակների կանխարգելման ուղղությամբ։ Այդ նպատակով իրականացվել են մի շարք կանխարգելիչ միջոցառումներ սովորների, պետական քարատարումների, սրաֆային ոսկերի և կետերի վարանների, աղետերի կանխարգելման ուղղությամբ։ Իրականացվել են ամենօրյա աշխատանք քաղաքացական պաշտպանության և բնակության պաշտպանության համակարգերի նախապատրաստման ուղղությամբ։ Հայաստան Հանրապետության համայնքների օբյեկտների կողմից անցկացվել են 260 շտաբային, 163 հատուկ տակտիկական ուշտաբանություններ և 35 օբյեկտային բաժանքներ։ Սիսիան, Բերդ, Ամեսը, Արավերդի և Թումանյան խոշորացված ցամաքների 72 բնակավայրում անընդհատ հնչող սարքի միջոցով իրականացվել են բնակավայրի նկարահանումներ, կազմվել են սպառնացող ուղղությունների քարտեզներ, մշակվել են համայնքների աղետերի ռիսկի կարևորման պլաները, ստեղծվել են աղետերի ռիսկի կարևորման համակային կուրորտներ, մշակվել են այլմենամիջազգային օդանավակայներ
ուղղային զվարճուց եւ շինական օտարալականներում գործելու հերապետական կառավարման մարմիններից փոխհամար գործակցության պլաններ աշխատանքներ իրականացնել Երևան քաղաքի ավտոմատական հայցակարգի եւ Հայաստանի առողջապահական ժողովրդական իրավիճակում գործելու պլանի նշանակման ուղղությամբ դերաշարժվել է քաղաքացական պաշտպանության հանրապետական պլանը հաստատվել են 2000 քաղաքական ծառայների կրակային պատրաստական պլանները անցած 2019 թվականին ինչպես արտակարգ իրավիճակի նախարարության այնպես էլ պրկարարության կողմից որոշակի քայլեր ձեռնարկվեցին պրկարական ծառայության անհրաժեշտ հանդերձակով եւ պրկարարության ծառայության անհրաժեշտ բարեկարգությունների դերակատարումը այսօր մենք կարող ենք հպարտությամբ ասել որ պրկարարության բոլոր աշխատակիցները ապահովված են համազգեստով հանդերձակով իսկ ծառայությունները անհրաժեշտ կրակության բարեկարգությունների միտերով անցած տարվա ընթացքում հրաշալի տարբեր ծառայի շրջանակներում Պրկարարությունը ստացել է 10 միավոր ճապոնական իսկապատրում արագաձևական պրկարական ավտոմեքենաներ, 36 հրշեջ ավտոմեքենաներ, 3 ավտոսանդուղ և 1 կարգավար պրկենան։ Պրկարարության արագաձևի արագի վարձորի նորու կոտակի Տաուշի և Սունիկի մարզային պրկարական վարձորի հրշեջ պրկարական ջոկատերին հատկացվել են 2214 հնարավոր ամբարային հրդերների կամ պայքարի համար նախատեսված գույք սարքավորումներ, գործիքները մատակում հագուստ հանդերձան։ Նախապատրաստվել Երուսաղեմի ճամփորդների համապատասխան 2020 թվականի նախատեսվող հայկական քաղաքային որակապետական կողմից մենտոր հանդիսացող շվեցիայի զարգացման և համագործակցության գրասենյակի ներկայացրել համատեղ հասկացվել է երկաշարժի դեպքում որակապետական աշխատանքների կազմակերպման իրականացում թեմայով վերահրատարակման նախապատրաստման 36 ճանապարհային վարժանքը Լոռու, Սունիկի, Տաուշի և Շիրակի մարզերի կողմերի կողմից հասկացվել են 32 ճանապարհային վարժանքներ Տեխնաժամային կառավարման պետական ակադեմիան 2019 թվականի շնորհակալ դարում վերապատրաստման և որակավորման բարձրաստիճան հաստատել են անցել 2706 ուղդերի 88 ուսումնական խմբերում։ Այն ներկայացած ծառայությունում ծառայության աշխատողների 300 ուսումնական փորձաշրջան են անցել 214 մասնակից, փորձաշրջան ավարտել են 167-ը, փորձաշրջանում են գտնվում 47-ը։ Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարությանը Ուսումնական հաստատությունում 13 ուսումնական ծրագրերով ծուցում են անցել պրկարարության թվով հարուստապես պրկարարծարանում։ Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության ուսումնական հաստատությունների ծրագրված մասնակիցների ներգրավման ռուսական մարտահրավերական ազատման կենտրոնում 5 ուսումնական ծրագրերով ծուցում են անցել թվով 42 պրկարարծարանում։ Ռուսական մարտահրավերական ազատման կենտրոնի մասնակիցների շրջով 11 ծրագրերով ծուցում են անցել ևս 304 պրկարարծարանում։ Նախարարության ղեկավարության հատկի ջանքերի շնորհիվ Հայաստանի առողջապահական կոմիտեի հետ խորհրդանի 30 տարիների ընթացքում առաջին անգամ բարձրացվել են շեշտ պրկարների պրկաների աշխատավարձը 48-ից 50։ Իրականացվել են համապատասխան աշխատանքներ, նկարահանձնարարության կառուցվածքի օպտիմալացման, կառուցվածքում համապատասխան փոփոխությունների միջոցով, արտակարգ իրավիճակների դերերի արձանական բաղադրիչը տարածքային ստորաբաժաններում առավել ուժեղացնելու նպատակով։ Անցած տարի օպերատիվ տեսակունից շատ բարդ էր, ինչպես ցույց է տալիս վերլուծումը, նախորդ տարվա համաձայն տեղում կաչել են արտակարգ իրավիճակի դեպքերի դերը։ Առաջացել են այնպիսի խոշոր մասշտաբ արտակարգ իրավիճակների դեպքեր, ինչպիսիք են հրդեհները, ծունիկ սանալան, հանացած ժողով, բռնել, լորու սունիկի բարձրի տավուշի ակարային նրկոտացած տարաստերը։ Ընդհանուր առմա, պրկարած առաջան պրկարական որոշեց պրկարական ստորաժանները, կարողացել են մեծ ամեները տրտոճան, ես կասի ինքնիս կինենց ազտասու աշխատանքի շտորիվ, անել ամենիչ, որպիսի մեր անվեպեցան բնարությանում լինի առավել պաշտանված, Երեկի բնորոշ այնպիսի ստորագրերից, ինչպիսիք են հրդեհները, սողակները, քարատամները եւ տեղացի բնույթի առանձնահատկը։ Ձեր վերած վիճակրած վիճակագրական ծառայությունների պատերներ, որը կարտացուի արտակարգ դեր պատարելի ապոկ վիճակագրական տվյալները եւ նաեւ կտա օրա ուժերի ներկայացնել առաջ տվյալներ համաձայն ճեվաչապը։ Հետնաձև շարունակության հետևանքով համավոր է վիճակում նաեւ գրասենական գույքը։ Բարեսուն դա վերադարձել կամ փոխանել այն նորով։ Այժմ այն 2000 թվականին այն պրկարարության կողմից նախատեսվող գործողությունների մասին։ Շարունակել աշխատանքները Հայաստանի Հանրապետության 2019-2020 թվականների ռազմական գործողությունների կատարմանությամբ։ Կազմակերպել առաջին իշխան կառավարման ազգային ռազմավարության ներկայացման գործողությունների շարքից բխող միջոցառումները։ Աշխատանքի իրականացնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիական պաշտպանության հայեցակարգից բխող 2010-2020 թվականների միջոցառումների ծրագրի կատարման Քաղաքացիական պաշտպանության ոլորտի նորմալ տեխնոլոգիական դաշտի կատարելություն։ Իրականացնել Հայաստանի առողջապահական տարածքում տեղի քիմիական սկզբնավոր օբյեկտների և վիդեոտեխնիկական կառուցելու ավտոմատիզացիա փոխադրելու փորձագրության գործընթացը
Եվ այստեղ հարցակ տարածքում արդեն ոչնչանալի ռիսկի գնահատման աշխատանքներ։ Ներկայացնել առաջարկում, այստեղ հարցակ տարածքում գտնվող քիմիական պատանելու մեկը, ինչպես նաև քիմիական հաբումների անվտանգ կառավարման վերաբերյալ։ Շարունակել հետևական աշխատանքներ արտադրյալ դեպքերին և պատրաստվում օպերատիվ արդյունքների արձանագրման նպատակով հանրապետության սահմանամերձը վերահսկող շրջանային հաշիվ պետական հիմնադրամի ստեղծման։ Արտադրյալ իրավիճակներ, բնակչության պաշտպանության և քաղաքացիական պաշտպանության ոլորտում հետևական աշխատանքների առանձնահատուկ պետական կառավարման, տեղական ինտերնալ մարմինների և բազմակերպերի։ Շարունակել ինստալատի չափորոշման համապատասխան արտաքին ներքին որակավորման անձնակազմերի պատասխանատվության ապահովման նորված միջոցառումները կազմակերպել և անցկացնել ինստալատի արտաքին որակավորման անձնակազմ հայկական փոխգինի վերահորակավորման գործընթացը սա սեպտեմբեր ամսին դիանեն շարունակել պատրաստումը։ Քանի ձեռնարկել դուերի բարձր կուրսերի ուսանողական փրկարարական կամավորական կազմակերպի ստեղծման ուղղությամբ կազմակերպել իրականացնել փրկարար ծառայությունների և Հայաստանի Հանրապետության գործող հասարակական կամավորական փրկարարական կազմակերպի ազդակազմերի որակավորման ուղղությամբ աշխատանքներ իրականացնել փրկարար ծառայությունների մարտական մասնագիտական դիտելիքների մակարդակի բարձրացման ուղղությամբ շեշտել հատկապես դնելով դարձել է միջին խմբերի ծառայությունների պատրաստման վրա։ Եվ վերջում հարգելի գործընկերներ, 2015 թվականին ակնհայտ են նախարարության ձեռնբերումները և զարգացումները, ինչպես նաև գործառույթներում տեղեկացված նոր լուծումները։ Սակայն ազգակազմի մոտ ձևավորված որոշին կարծիքի մեջ չեն համապատասխան մարդի մարտահրավերներին, մինչդեռ որ հրեական է, արտադրյալ իրավիճակի ռիսկերի կարծիքով կառավարումը և դեպքի օպերատիվ աշխատանքի արձագանքումը, բարձր պրոֆեսիոնալիզմը, նորարարական մտքի զարգացումը, հանրահավաց գործի նկատմամբ ստացված պատասխանատու վերանորոգի կարծիքը, որին մենք կհասնենք մեր նախարարության նրա փոխարար ծառայության աշխատակիցների շրջանում հաստատումների և տերևների նկատմամբ անհանդուրժողականության, աշխատանքի նկատմամբ ստեղծագործ վերաբերմունքի և աշխատակիցների սովորի սովորեցուց սկզբունքով ուսուցման ու պատրաստման շնորհիվ։ Շնորհակալություն, որ նախարար ձեզ Արգելի ներկաներ, թույլ ներկայացնեմ արտակարգ իրավիճակների նախարարության և նախարարության ենթակա պահանջի կողմից 15 թվականի կատարված հիմնական աշխատանքների վերաբերյալ զեկույցից։ Ֆինանսական գործունեության վերաբերյալ, նա պետական բյուջեից արտակարգ իրավիճակների նախարարությանը 2015 թվականին արտացվել է 12,671,000,000 դրամ, իսկ 20 թվականին 15,308,000,000, ինչը 2,700,000,000 դրամով ավելի։ Վերնշված աճը հիմնականում պայմանավորված է փրկարար ծառայության աշխատակիցների աշխատավարձների և պարգևատրման ֆոնդերի համապատասխանաբար 1,5 միլիարդ և 375 միլիոն դրամի ավելացմամբ։ Նախարարության կողմից իրականացվել են 33 բյուջետային ծրագրեր։ Ծրագրերի իրականացման արդյունքում ապահովել են տվյալ համակարգում գործող կառուցվածքների ստորաբաժանումների, պոհակների և փրկարար ծառայության բնականոն գործունեությունը, ապահովել են արտասահմանյան ծրագրերի գործողություններ, նախարարության վարչական շենքի, հայ-ռուսական կենտրոնի և փրկարար ծառայության թվովրեջ շինարարական ծրագրեր, կառավարության պահոսպայն ֆոնդից ծրագրերի 2 հատկացումներ և այլն։ Ծրագրերի իրականացման արդյունքում տնտեսվել է ընդհանուր 469 միլիոն դրամ, ինչը վերականգնվել է պետական բյուջեից։ Իրավական դաշտի վերաբերյալ, իրավաբանական վարչության կողմից 2018 թվականին գործակալության է ենթարկվել 576 իրավական ակտ, այդ թվում գերատեսչական կառավարության որոշման նախագծեր, օրենքի նախագծեր։ Մասնավորապես մշակվել է տեխնիկական անվտանգության ապահովման պետական կառավարման մասին և փրկարար ծառայության մասին օրենքների փոփոխությունների վերացումների կատարելու մասին օրենքների նախագծերը, ինչը գտնվում է արտահայտության նախարարությունում փորձագրության։ ԵՊՀ-ի կառավարությունների համատեղ որոշման 15 թվականի օգոստոսի 13-ին Սիրիայի Արևելյան Հանրապետությունը ուղարկվել հարուստական մարդասիրական ազգակազմի կենտրոնի կողմից տրամադրված երկական մարդասիրական փոխությունը։ 15 թվականի վավերացվել է 2 համաձայնագիր՝ Ղազախստան և ԱՊՀ և 4-ը Ֆրանսիայի, Կատարի, Կուվեյթի և Բուլղարիայի Հանրապետությունների համապատասխան կառույցների հետ դեպի միջպետական համաձայնեցման փուլ։ Այն չկրկնակի Ֆրանսիայի Հանրապետության մարդկանց գիտի և շրջական միջավայրի անվտանգության դատարան ասոցիացիայի միջև ստորագրվել է համագործակցության համաձայնագիրը։ ԱՄՆ, ՆԱՍԱ և այն սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության միջև ստորագրվել է տիեզերական գեոդեզիայի հետազոտությունների վերաբերյալ նոր փոխհամարման ուշադիր։ Այն ՉԿՊ-ի և ՀԴ-ի քաղաքական ծառայության պաշտպանության ակադեմիայի միջև ստորագրվել է փոխգործակցության համաձայնագիր։
Ռուսաստանի Ռուսաստան դիվանը ԶԾ զարգացման տրասային հիմնադրամի կողմից ֆինանսավորվող կլիմայի փոփոխության ազդեցության ներումն Հայաստանի անդամներդեմի կառավարման կառուցումների զարգացման միջոցով ծրագրի շրջանակում այնուհետև տարածվել մի սարքավորումների նոր ֆիլմակ։ Վերապատրաստման փորձի փոխանակման նպատակով այնի ավելի քան 80 աշխատակիցներ գործել են որ 23 2015 թվականի ընթացքում կայացել են այն նախարարի և նախարարի տեղակայների հանդիպումներ մի շարք երկրների դեսպանների, պաշտոնատար անձանց, միջազգային կազմակերպությունների և կառույցների ներկայացուցիչների հետ, անձնակազմի կառավարումներ։ Ստորաբաժանի կողմից նախապատրաստվել է ստորագրման է ներկայացվել կադրային գործառույթներին առնչվող այն նախարարի գլխավոր քարտուղարի 750-ից ավելի հրամանի նախագծը։ Հարցահարության մասին օրենքի հանրայց առայցում մասի օրենքի պահանջների և այլ անձնարականների կատարում ապահովում նպատակով քննարկվել կազմակերպել շարակրտի կարիստների ստորաբաժանի մեր վարպի պատասխան կամ ընտածի գործնեցի վերաբերել 200-ից ավելի գրությունների։ 2015-ի ձևակերպել այն քաղց առայցում կատարի ռեզերվը, որտեղ դրանցով է զբաղեցված պաշտոնից ազատման ազատված 104 քաղաքացիական ծառայություն։ Ռուսական մարդասիրական արձակագրման կետում իրականացվել են տարածքում լուսավորության ցանցի կառուցում, թվով 10 դարպասներով տեխնիկական շուկայականի կառուցում, տարածքի բարեկարգում, ուղղաթիռի արտակի և ցանկապատի կառուցում։ Նրա կառավարության համապատասխան որոշմամբ իրականացվել է նախարարության գրկար ծառայության թվով 34 ՍՊՋ-ների կապիտալ վերանորոգման աշխատանքներ 1 միլիարդ 74 միլիոն դրամի, որի արդյունքում տնտեսվել է 304 միլիոն դրամից ավել գումար։ ՀՀ-ի փրկարար ծառայության պաշտպանության ուժերի հավաքական կենտրոնի Կավուշի մարզիրատուկ օբյեկտների պահպանության ջոկատի թվով 10 ենակետերի գազաֆիկացում։ Այն վարչական համալիրի մասով իրականացվել է մի շարք շինարարական և վերանորոգման աշխատանքներ, կատարվել է ինչպես շենքերի ներքին, այնպես էլ շենքերի և տարածքի արտաքին լուսավորության ցանցի ապահովում։ Կազմակերպել և իրականացվել են գնման թվով 16 ընթացակայ, որից գնանշման հարցում թվով 70 ջուրային աճուկին, 9, 61 և 1 անձից կատարող գնումներ 26։ Մշակվել է ավետների կառավարման և բնակչության պաշտպանության մասին, ավետների ռիսկի կառավարման և բնակչության պաշտպանության մասին օրենքի նախագիծը, ինչը ներկայացվել է շարունակի մարմինների քննարկման։ Դրա վարչապետի 18 թվականի հունիսի 11-ի 47 որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին վարչապետի որոշման նախագիծը ներկայացվել է ճարտարապետի հանրումների, ինչը գտնվում է Իսպանիայի արտադրության նախարարության փորձարկումը։ Աշխատի պարոն ակադեմիայի հիմնական գործունեության ուղղված է եղել 7 միջոցներով, ես չսարքեմ դրանք առանցին առաքների կայացման այդ կատարված աշխատանքները։ Առաջին ղեկավար կազմի և մասնագետների վերապատրաստման բնակավարման բարձրացման ուղղությամբ տեղյակ է պլանի կատարում շուրջի հետվալու ոգով, բայց այստեղ կարևոր տվյալներ կան ուսումնային դոկումենտային, որ Հայաստանի Հանրապետության նախարարություններից այս տարի վերապատրաստում անցել են 523 ընդդիմներ, տարբեր ողջությունների պետեր, վարչի պետեր, գլխավոր կազմակերպներ, իսկ տեղական ինքնակառավարման մարմիններից ավելի քան 1500 ընդդիմներ։ Փրկարարների վերապատրաստման ուղղությամբ նույնպես տեղի ունեցել պլանի գերակատարումը, պլանով նախատեսված է 319 վերապատրաստում, վերապատրաստվել է 454 ընդդիմ։ Բարձրագույն և միջին մասնագիտական վերցական ծրագրերով իրականացվել են պլանով նախատեսված աշխատանքներ, այսօր մենք ունենում հիստոսի կրթական ծրագրերով 58-ի, միջին մասնագիտական կրթական ծրագրերով 204, և բակալավրի կրթական ծրագրերով 815. Բնակչության ուսուցման դրագավորում իրականացվել են արտակարգ իրավիճակի բնակչության պաշտպանության հարցերով ելույթներ տարբեր ժամանակային իրականացումներով։ Գիտեք, որ հանրային հեռուստաալիքով և հանրային ռադիոյով ամեն շաբաթ իրականացվում են և վաղվանից շարունակվում է նորից վերականգնվել հաղորդաշարը Հայաստանի ստանձնացող տարբեր ընկերների հետ կապված բնակչության պաշտպանության հարցեր, որոնք այդ նյութերը տեղադրվել են նաև կայքում, ինչպես արտակարգ իրավիճակի նախարարության, այնպես էլ ակադեմիայի կայք էջերում։ Բացի այդ, բնակչության ուսուցման նպատակով ստեղծվել է էլեկտրոնային հարթակ և դիմակայուն գրադարան։
գիտամետոդական աշխատանքների կատարվողության, հրապարակվել է ճգնաժամային կառավարում և տեխնոլոգիաների գիտական հանդեսի երկու համար, ընդգրկված է շուրջ 46 հոդված, ուզում եմ շեշտել, որ այդ 46 հոդվածներից 45-ը գրվել է ակադեմիայի պրոֆեսոր Վաստակյան Տազմի կողմից և շուրջ 30 ուսումնական ուսումնալիքոդական աշխատանքներ են նրատարացել։ Տրվել են կարծիքներ 5 գիտական աշխատանքների վերաբերյալ, եկավարվել է 20 մագիստրոսական թեստ, դրա մշակվել են բակալավրի մագիստրոսի և ուջի մասնագիտական կրթական ծրագրերը, ներկայացվել են շուրջ 40 զրույցներ միջազգային գիտական գիտագործական խորհրդակցություններում և իրականացվել է ինստիտուցիոնալ հավատարմագրման դիմավորում, մասնագիտական կրթության որակի ապահովման ազգային կենտրոն հիմնադրամի փորձագետների խմբի կողմից։ Այս գործընթացը դերընթացքի մեջ է, ավարտվի այս տարվա մայիս ամսին։ Մշակութային դաստիարակության աշխատանքի ուղղությամբ բազմաթիվ միջոցառումներ են իրականացվել մանկապարներում, վերադարաններում, թանգարաններում, ինչպես նաև իրականացվել են տարբեր տեսակի միջոցառումների կազմակերպում մշակութային տեսակից։ Միջազգային համագործակցության ողակավարում համագործակցություն իրականացվել է, ինչպես շեշտվեց, Ֆրանսիայի մարդկանց ունիքի շրջակա միջավայրի անվտանգության կտրանման ասոցիացիայի հետ, ասել, որ այս մշակման, այս աշխատանքի արդյունքում Արարատ ձեռնարկության համար մշակվել է երկու կողմի աշխատողների համատեղ տարահանման պլան, բայց այդ տարահանման պլանը երկու նման չէ մեր իմացած տարահանման պլանների։ Այստեղ նաև մեքենաների կայարում, ճանապարհների բացման տարբեր խնդիրներ, բավականին լավ մեթոդ է, որը որ կարծում եմ երկու միջոցառումացեք հետագայում տեղափոխենք մեր մնացած ձեռնարկությունների համար որպես մեթոդական ուտեցում։ Շարունակում եմ ՄԱԿ-ի UNDP-ի UNICEF-ի ՍԵՎԴՉԳ-ի հետ համագործակցությունը և ակադեմիայի աշխատակիցները մասնակցել են մի շարք գիտատեսական սեմինարների Ռուսաստանի Դաշնությունը, Բուլղարիայի, Վրաստանի և Հայաստանի Հանրապետությունները։ Շնորհակալություն։ Ես ծովումից առաջին պարոն Բաքրյանի ուղղությունը երևույթ ձեռքս ներդիվ և ապնովի աշխատանից մասիքուսը։ Որդը հիմնական գողծ անումը, հիմնական գողծ անումը չվողով ես մինք։ Եվ նրանից կախված թե մարդիկ ձևոյն աշխատում կամ ես հայկավարն են իշկես են գայկավարում, հայկավարն են Հարձան կոմբինատ է այդ ժամանակ մեր հեպեջների հեգավար ազնակազմը, նաև բաժնի մետերը, իրենք առաջին էին մտնում կրայդի ուջախ, որ տողնում էին ենց հետականներ մտնին, մի քանիս էին ուս։ Եվ շատ բերվականի խոստերը ժամանակ ասացած Ուրեմն Փառք ու Պատիվ համակարգին ու նախարարության բոլոր աշխատակիցներին, որ կարողացանք այդ վիճակից դուրս գալ պարզերես։ Բայց ասել, որ պրծել ենք մենք, չէ։ Մի այսպիսի բան կա, պատմություն եմ հիշում։ Հիմա նոր մեկիջ առաջ մեզ թվա խեղդ արեցին էլ եզեգուցողները։ Նրանք թվեր ասեցին, արդեն խառում են, որ թիվ, որից հետո էր իշքան թիվեր, մեզ թվերի մասնախոսքը։ Հիմա այդ թվերը չես կարող հաթա տնել նայել։ Այն մի հատ պատմություն կա, որ քաղկում է բյուրոյի ժամանակ Գյումրիում հարցնում են կանաչապատմագրասենյակի տնօրեն, թե պատմի է, սկսում է պատճառել, ես հազարատ ծառ ենք տնդել, 10,000 թուփ ենք տնդել, չգիտեմ ինչ ենք այլ, անընդհատ ծառ ու ծաղրի մասին է խոսում, քաղկում է քարտուղարն ասում, եթե քո ասածը ճիշտ լիներ, հիմա լեննականը ջունգլի պիտի լիներ, հիմա մենք էլ այդ ցեվի թվերի մեջ կարող է խեղդվենք, բանենք, բայց ջունգլի չդառնանք, էլի։ Ուրեմն մենք կարգապահության խնդիր ունենք։ Շատ ենք խոսում այդ մասին, բայց սա էլ տերից չի չշարժվում։ Հաջողակի բարեկապահական ծառայությունում կամ ԹԿԿ-ի հիմնականում մարզային ստորաբաժանումներում մարդկանց հետ խոսում են վատ, մարդկանց հետ նորմալ չեն վերաբերվում, որի արդյունքում զրոյանում է մյուսների աշխատանքը։ Մենք ունենք այդ ձև օրինակներ, մի քանի օրինակ։
Եվ այդ օրինակները մեզ պետք է անընդհատ զգոն պահեն, որ մենք չթողնենք, որ թանի ճանճի պատմություն լինի սա։ Մենք այդ բնակավայրում մենք մենակետեղ չունենք, մենք տարբեր տեղեր ունենք։ Այդ թանի ճանճի պատմությունը հավանաբար բոլորը գիտեք ինչ է։ Մի հոգին փչացնում է մի ամբողջ, մի ճանճը փչացնում է մի ամբողջ բաժակ տանը։ Այդպիսի մեկ երկուսը մեզ բավարար են, որպեսզի մեր գործը զարգանա։ Դրա համար պետք է ընդհանուր պարսավանքի ընդարգվեն մարդիկ, որոնք որ սխալ բան են անում։ Այդքան բան, որ արվել է այս տարի նախարարության համար, այդքան փոփոխություններ, որ կատարվել է, ինչ է, մյուս նախարարները չեն ուզեցել փոփոխությունները, ուզեցել են, հասել են շատ բաների, հասել են, բայց հասել են շատ հաջող նաև երեսի զորով, խնդրելով։ Մենք այսօր կառավարության միջոցով ենք արել այս ամենը։ Ժողովուրդ, շատ կարևոր բանի մասին է խոսքը։ Սա վերաբերմունք է աշխատողի նկատմամբ, վերաբերմունք է համակարգի նկատմամբ, վերաբերմունք է աղետների նկատմամբ։ Եվ սա չտեսնել, չկնադել և չասել, սա արդեն չի տեղավորում ոչ մտեղ։ Ասում է, դիտելիկահեն պետք է լինի։ Այո, դիտելիկահեն պետք է լինի, դիտելիկահեն պետք է լինի ամեն ինչ, մենք պետք է մագարտակ փոխենք մեր մոտ։ Այն առաջվա պահանջները, որ եղել են, ներողություն արդարությանց, պաժարների նկատմամբ, ծեվի արդարություն եղել, մյուս, փոխել է պետք։ Փոխել է պետք, որովհետև մենք այսօր կոչում ենք հրշեջ փրկարար, մենք կոչում ենք մի ուրիշ այնի աշխատակից, այնը չի եղել այս նախարարություն, հիմա որ ստեղծվել է, դա այդ հրշեջ փրկարար պարը, որ եկել է, դա փոխում է իրավիճակը փոխում։ Մենք պետք է այս ձևով նայենք հարցին և մեր մոտեցումները փոխենք։ Այդ մոտեցումները փոխելու համար խելք է պետք։ Միշտ ունենք, չէ։ Մարդը նոր պարոն Գաբրյան ներկայացնում է, եկել են մարդ ու ներկայացրել են, ասում են՝ տվեք էս իշտ տեղը։ Լավ, աշտերը փակ վերցնենք տանք։ Վերջում տեսնենք, որ այս մարդը բանի պետք չէր։ Ոգու տվին, թե վնաս, վնաս բնական է։ Այդ նույն ներկայացնողը չի մտածում իր համակարգի հետ, իր ստորաբաժանման մասին, որ ներկայացնում է։ Երբ որ խոսում ենք խրախուսումների մասին, 3000 քանի խրախուսման դեպք է եղել անցյալ տարի։ Երբևից է հնարավորություն չեմ ունեցել նախարարության ղեկավարությունը այսքան խրախուսում անելու։ Այս խրախուսումները, որ անցյալ տարի դեռ քիչ էր, դրան ավելացրել ենք, այս տարի նորից գումար է ավելացել, որպեսզի խրախուսումը ավելի շատ լինի ֆինանսական։ Եվ բալային համակարգ։ Բալային համակարգը մշակում է հիմա, կներդրվի, մյուս ամսվա սկզբից կլինի այդ բալային համակարգով կնադումը։ Ուրեմն շատերը գիտեն, թե այդ բանը, որ տվել են պարտեվադրման ֆոնդը, դա պետք է հավասարտենենք ու բաժնենք։ Պսի բան չկա, որևէ մեկին չեն ասել, որ 30% քո աշխատավարձ պետք է բարձրել, պսի բան գոյություն չունի։ Պարտեվադրման ֆոնդը տրված է աշխատողի գնադելու համար, և գնատողը պետք է լինի ղեկավարությունը։ Բողակներում էլ աշխատել ենք այնպես արել, որ շատ մարդ չկրճատվի։ Գնալու ենք օպտիմալացում տանենք այն բանը, որ մարդկանց հանիրավի չնեղենք։ Շատ ճիշտ բան նկատեց Գաբրելյանը, այդ խելքի մասին է խոսքս։ Մեր այս նոր օրենքը, որ եղավ, նոր օրենքով մրցույթները լինելու են ազատ։ Մրցույթին կարող է դերսի մարդը գալ և փրկարար ծառայության մրցույթի մասնակցել։ Չկարողացաք անցնել, չեք անցնել, ժողովուրդ, պետք է ձեր վրա աշխատեք։ Ձեր վրա պետք է աշխատեք, որ վաղը մյուսօր այսքան ծառայությունից հետո դուրս չմնաք։ Բժշկական ծառայություն ներկայացրել է մեզ բավականին մեծ ցանկ հիվանդություններով աշխատող փրկարարների մասին։ Կարող ենք մենք կատեգորիկ դնել և զբաղվել այդ հարցով և կատեգորիկ բոլոր հիվանդներին հանել։ Սկիզբը մի քիչ այդ ձևով էլ գնում էր խոսակցությունը, մի պահ եկա, որ ես ասեցի ոչ, ինչու, որովհետև 16-17 տարի աշխատած մարդուն չեմ կարող ես խիղճը թույլ չի տա ինձ, որ ես ասեմ, հանեք այդ մարդուն, նա թոշակ չի ստանալու և այլ և այլ, դատարեցրեցինք այս բանը։ Բայց դա չի նշանակում, որ չենք հանելու, հանելու ենք այն մարդկանց, որոնք որ նոր են ընդունվել, քիչ են աշխատել։ Այդ քիչ աշխատածներին, մեծերին, տարիքովներին մենք տեղավոր ենք ինչ-որ տեղ, տեղափոխությունների բան միջոցով իրենց հարցը կլուծենք։ Բայց այն երիտասարդներին, որոնք ընդունվել են և հիմա հիվանդություն ունեն, մենք պետք է նրանցից ազատվենք, պարոն Գաբրելյան։ Ու մտածեք այդ մասին և ներկայացրեք, դա քիչ կլինի, շատ կլինի, ես չգիտեմ, բայց պետք է ազատվենք, ինչու, որովհետև այդ մարդիկ մեզ համար վտանգ են ներկայացնում, իրանք իրանց առողջության համար են վտանգ ներկայացնում։ Ուրեմն մեր տեղ անվտանգության
Սայլակավորների մասին խոսքս 40 հոգու, մենք աշխատում ենք կառավարության հետ միասին, որ այդ հարցը լուծենք, որովհետև նրանք բացառության կարգով լինեն Փրկարար ծառայող, բայց ավել չեն կարող ընդունել, որ այդ 40-ի մեջ պետք է սահմանափակվենք. Ուրեմն համակարգի աշխատանքը պետք է կարևորենք բոլորս, շարքայինից մինչև գեներալ. Ուրեմն քանի դեռ համակարգի աշխատակիցը ինքը իրան չի հարգում, հարկանքով սրդացավությամբ չի վերաբերում համակարգին, ուրեմն դրսի մարդը Բացարդակ Պանչյանը, նա դա ծեվի օրինակ ասեմ, մեր մարզերի բնակիչները տարբեր ծեվեր են արձագանքում իրանց նկատմամբ ունեցած վերաբերմունքին. Շրջաններից մեկում աշխատում էի, այնտեղ շատ հիվանդագին էին ընդունում իրանց նկատմամբ որևէ քննադատություն, այդ մարզի ժողովուրդը, այդ շրջանի ժողովուրդը. Հենց ասում էինք, դուք լավը չեք, միանգամից 10 հոգի էին նստած սեղանի կողքը, 10-ով հարցակում ենք հովերը, թե ոչ մենք լավը չենք, մենք լավն ենք. Հետո եղավ, որ մի ուրիշ շրջանում էինք աշխատում, այնտեղ ասում էինք, դուք լավը չեք, ասում էին ասեք, ասեք, որ լավը չեք. Մենք երկրորդը պիտի չլինենք, առաջինը պիտի լինենք, առաջի տեսակը պիտի լինենք. Դե ասել չէ, մենք լավն ենք, ու պիտի մենք ապացուցենք դա, իսկ մենք ամեն օր ենք ապացուցում, մեր աշխատանքով, ամեն օր. Եվ այդ որ թվերի մասին մի քիչ ուրիշ ձևով խոսացի ես, որ թվերը շատ են, մեծ են եւ այլը, դա չի նշանակում, թե համաձայն չեմ նրա հետ, որ մեծ աշխատանք է կատարվել. Սարսափելի շատ աշխատանք է կատարվել, ժողովուրդ. Անցյալ տարի մենք կատարել ենք գործ, որը իր թվերով, մյուսով շատ աննախադեպ է եղել. Ցավոք սրտի, մենք չհիշեցինք ու չասեցինք, որ անցյալ տարի մենք ունեցանք զոհ. Երկար տարիների ընթացքում չէր եղել այդպիսի բան. Մենք ունեցանք զոհ, որը բավականին երիտասարդ տղա կորցրեցինք մենք, ու դա մեզ մեծ ցավ պատճառեց. Հիմա ես դրա հետ կապված ուզում եմ ուրիշ բան ասել. Այստեղ ղեկավարի դերը շատ կարևոր է. Ղեկավարը պետք է այնպես անի, որ ապահովի նաև շարքայինի ու կրակի մեջ մտնողի կյանքը. Պատահում է, որ անտարբերությունը, չիմանալը, չհասկանալը բերում է դրան։ Մի քանի օրինակներ բերեցին ազգային ժողով, մյուս, երբ որ գնացել են, սխալ ստիզբ են տրել, և սխալ ստիզբը հանգեցրել նրան, որ կրակը տարածվել, ավելի շատացել և այլ և այլ։ Ես մի քանի անգամ արդեն ասել եմ, հիմա նշանվել է, ուրեմն հանձնարարական տերամանը, որով նախատեսում է, թե որ կանչի դեպքում քանի մեթենա և որ պետք է գնան։ Ես միշտ ասում եմ, որ եթե կա վտանգ տարածման, կա մեծանալու հրդեհի, ուրեմն մի մեթենա չի գնում, միանգամից երկու մեթենա է գնում։ Ուրեմն մի քանի բաներ կա պլանավորած, որ այս տարի պետք է անենք։ Խոսվեց դրա մասին պլանների, ուրեմն ռազմավարության, մյուսի մասին, ես դրանց մասին չեմ ուզում խոսել, համակարգիչների մասին խոսք եղավ այստեղ, հենց հիմա կառավարությունը քննարկում է հարցը, համակարգիչների հետ կապված, պարոն Արտյոմյան, 300 համակարգիչների հարց, նոր համակարգիչների հարց փորձում ենք լուծել, եթե ստացվի շատ լավ կլինի, կթարմացվի բավականին։ Ուրեմն հենց հիմա մրցույթը հայտարարվել ավտոսանդուղքների հետ կապված, երկու ավտոսանդուղք կառավարությունում համաձայնեցված է, վարչապետ դե ես պայմանավորել եմ, որ երկու ավտոսանդուղք 50 մետրից ավել բարձրությամբ կարողանան գնում կատարել, գնում միջազգային մրցույթ ենք հայտարարում, որովհետև արդեն հայտարարված լինի, հա՞։ Ահա, ուրեմն մրցույթի արդյունքում դա էլ կունենանք, և կունենանք նաև տարհամման որոշակի սարքավորումներ, որը չունենք ընդհանրապես, դա էլ շատ օգտակար կլինի, ու սպասում ենք նաև ռուսական կողմից որոշակի տեխնիկայի, և կա հենց հիմա խորհրդակցում ենք քննարկումներ ենք անցկացնում Ամերիկայի Միացյալ Նահանգների Լոս Անջելեսի հետ, որտեղից նորից սպասելիքներ ունենք, ճապոնական կողմի հետ շարունակվելու համագործակցությունը։ Ես ուզում եմ վերջում իմ շնորհակալությունը հայտնել մեր այն բոլոր աշխատողներին, որոնք ինիմ ասած առաջի բառերի հետ կապված պարզ պայեցին, պարզերես պայեցին մեզ։ Ես կուզենամ, որ այս աշխատողները ջլապնդվեն, ուշ ավարտեն, խելք ավարտեն, ինչի, որովհետև այս տարին ոչ մի լավ բան չի խոստանում մեր գծով,
տարին տեղումներ չկան, դա բերելու է չորային կլիմայի, չորային կլիմայի պայմաններում բերելու է հրդերների, հրդերներն էլ արդեն գիտեք ինչ է, մի պատրաստենք են։ Մենք ուզում ենք, որ մենակ չլնենք, անընդհատ մենք դրա կռիվն ենք տալիս, ուզում ենք, որ ընկերատեսությունները, որոնք որ շագրտիր են, նաև պարտավոր են այս հարցերում մեզ օգնելու, իրենց օգնությունը ցույց տան, ստացում են ինչ-որ բան, հլի ինչ-որ բան չի ստացվում, փորձում ենք տանել առաջ, կտանենք, դա էլ կլինի, ուրեմն ժողովրդական խոսքը ասում է, ով աշխատի, նա կուտի ժողովուրդ, աշխատող մարդը կնադվելու է, ներսևի ուղղակի աշխատող մարդում, պետք է կնադի իր վերադասը, այդ վերադասը դա ճիշտ ներկայացնի։ Ես ուզում եմ վետերաններին եմ տեսնում ստեղ, նաև ուզում եմ ողջունել մեր վետերաններին, այս տարի իրանց հետ էլ աշխատանքը բավականին ստացվեց, այն միջի առաջ, որ ասեց պարոն Գաբրելյանը, այն բանը, որ մշակել ենք մեթոդական ցուցումը, բազմարկ շենքի հետ կաված, դա վետերանների աշխատանքը շատ մեծ եղավ այդ հարցում, մենք խորհրդակցեցինք, հանդիպեցինք և այդ հանդիպան արդյունքում դուք լավ օգնեցիք մեզ, պարոն վետերաններ, ձեզ էլ շնորհակալություն դրա համար։ Ուրեմն հիմա համարում եմ, որ մեր այս մասը ավարտված է, եթե ինձ հարցեր կան, խնդրեմ հարցեր տվեք, եթե չէ, ուրեմն անցնենք երկրորդ մասին մեր միջոցառման։ Նախարարի համանդրությունը ծայրահեղ նախագահի կառավարման վարչապետ Ասլան Կարմիրյանը։ Հայաստանի Հանրապետության արտաքին իրավիճակների նախարարի 2019 թվականի դեկտեմբերի 23-ի թիվ 1418-ա հրաման մարդկանց անվտանգության և պետության թեմայով արիության համաստեղություն խորագրով ամենամեծ մրցանակաբերության նախապատրաստվի Գոհար Բորիսի Գրիգորյանը այն ֆինանսատեսագիտական վարչության հաշվապահական հաշվառման բաժնի առաջատար մասնագետ։ Կարգում Գոհար Լևոնի Խանբելյանը այն տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության լրատվամիջոցների մոնիտորինգի և վերլուծության բաժնի պետ։ Այն արտակարգ իրավիճակների քաղաքականության մշակման և միջազգային համագործակցության վարչության արտակարգ իրավիճակների քաղաքականության մշակման բաժնի գլխավոր մասնագետ։ Նախապատրաստվի այն լավագույն կառուցվածքային ծրագրաբաժանում ավանակարգում այն առաջին բաժին։ Եվ այն կառավարմանը հանձնված լավագույն կազմակերպություն ավանակարգում այն ճգնաժամային կառավարման պետական ակադեմիա։ Արտակարգ իրավիճակների նախարարի 2020 թվականի փետրվարի 3-ի թիվ 155 ահրաման հրահուսակ կիրառելու մասին։ Արտակարգ իրավիճակների նախարարի պատվոգրով Կարինե Սամվելի Ալեքսանյանին։ Այն ֆինանսական համագործակցության հարցերի բաժնի գլխավոր մասնագետ։ Աշոտ Ռոմեոյի Ռուկասյանին և Խաչատուր Գյոտի Բաբայանին այն տեխնիկական անվտանգության ազգային կենտրոն ՊՈԱԿ-ի ծնորենի տեղակալ։ Արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյան։ Բերի հաղթող ճանաչել և անձնել վկայագրեր։ Լավագույն Նրշեշ փրկարար անվանակարգում։ Փրկարար ծառայության սերժանտ Էդգար Իշխանի Գրիգորյանին, փրկարար ծառայության Լոռու մարզային փրկարարական վարչության ուղարկի Նրշեշ փրկարարական ժողովրդի Նրշեշ փրկարարին։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության փրկարար ծառայողներին խրախուսել 500 հազարական դրամով։ Փրկարական ուժերի վարչության պետ, փրկարար ծառայության գնդապետ Տիգրան Արությունյանը Պետրոսյանը։
Փրկարար ծառայության բնակության պաշտպանության եւ աղետների ռիսկի նվազեցման վարչության պետ, Փրկարար ծառայության գնդապետ Տիգրան Ռիչարդի Գիդաչյանի։ Սպիտակի և շեշ պրկարական ժոկատի և շեշ պրկար, պրկար ծառայության ավակ սերժան Տիգրան Դերենիկի Դումնամալյանի։ Պրկար ծառայության առադատոտի մարզային պրկարական վարության աշտարակի և շեշ պրկարական ժոկատի և շեշ, ընդհանուր պրոֆիլի պրկար, պրկար ծառայության ավակ սերժան Գևորգ Լևիկի Պետրոսյանը։ Փրկարար ծառայության Շմնիկի մարզային փրկարական վարչության Կապանի Երշեշ փրկարական ժողովրդի ավագ Հրշեշ Լեռնափրկար, փրկարար ծառայության ավագ սերժանտ Մայր Վարուժանի Ավետիսյանի։ Փրկարական ժողովրդի ովակի իրամնատար, փրկարար ծառայության ավագ Աշոտ Ազատի Համբարձումյանը։ Ծառայության Արմավիրի մարզային փրկարական վարչության Բաղրամյանի Հրշեշ փրկարական ժոկատի Հրշեշ փրկարար, փրկարար ծառայության սերժանտ Մաքսիմ Հովասարփի Շանազարյանը։
Perkara Tsarayutyan Kotayki Marzayin Perkarakan Varutyan, Charentsavani Hershesh Perkarakan Jokati Hershesh Perkar, Perkara Tsarayutyan Serjant Jirayr Gevorgi Vartanyanin. Perkara Tsarayutyan Vayoz Zori Marzayin Perkarakan Varutyan, Yereknadzori Hershesh Perkarakan Jokati Yekrord Ogaki Hershesh Entanor Profili Perkar, Perkara Tsarayutyan Serjant Gevorg Levoni Grigoryanin. Perkara Tsarayutyan Yerevan Khaghaki Perkarakan Varutyan Tiv 11 Hershesh Perkarakan Jokati Varot Perkara Tsarayutyan Serjant Gor Gurgeni Shaumyanin. Կանխարգելում օգնություն փրկություն մեդալով Perkara Tsarayutyan Perkara Ujeri Varutyan Hatuk Nishanakutyan Perkarakan Ashghatankneri Irakanasman Kentroni Perkarakan Jokati Iramanatar Perkara Tsarayutyan Pogndapet Hambartsum Sureni Vartumyanin. Համայն կառավարման ազգային կենտրոնի օպերատիվ հերթափոխների բաժնի ավագ նահանգիչ Պրկար ծառայության մայոր Լևոն Աշոտի Շահինյանի։ Պրկար ծառայության թիկունքի և նյութատեխնիկական ապահովման վարչության թիկունքային ապահովման և սպառազինության բաժնի պահեստապետ Պրկար ծառայության ենթասպա Հակոբ Ունոնի Թովմասյանի։ Սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայություն Կողակի հյուսային տարածաշրջանային կենտրոնի պետ Կարեն Ավետիքի Մխիթարյանի։ Պետ Հայկ Բորիսի Նաղդալյանի։ Պրկար Ծառայության Երևան Քաղաքի Պրկարական Վարչության Թիվ 7 Հրշեշ Պրկարական Ջոկատի Օղակի Իրամանատար Պրկար Ծառայության ավագ Արնակ Սամվելի Աբրահամյանի։ Պրկար Ծառայության Լոռու Մարզային Պրկարական Վարչության Ճգնաժամային Կառավարման Կենտրոնի Օպերատիվ Հերթափոխի ավագ նահանգիչ Պրկար Ծառայության Կապիտան Վաճագան Բաղդասարյանի Եղեզարյանի։ Պրկարա Ծառայության Լոռու Մարզային Պրկարական Վարչության Տաշիրի Հրշեշ Պրկարական Ջոկատի Հրշեշ Պրկար Պրկարա Ծառայության Սերժանտ Արթուր Գրիգորի Չիչյանի։ Հատուկ նշանակության Պրկարական Ինստիտուտների Իրականացման Կենտրոնի Պրկարական Ջոկատի Լեռնապրկարար Դեսանտ։ Կոլեգիայի աշխատանքը հարցերը սպառված եմ, ձեզ հաջողություն ցանկանում, որ բոլորիս եմ հաջողություն ցանկանում, եդեք աշխատենք նորմալ, եդեք, ինչպես հայտնի մուտքում է, եդեք ապրենք խաղաղ, հիշում եք բոլորի դետ մուտքը։ Ուրեմն, հաջողություն բոլորիս, առաջին անփորձանքություն, երկրորդը առողջություն, և երորդը խաղություն։ Ես երեկ որ լինի, մենք բոլորս լավ կզգանք մեզ։ Հաջողություն ձեզ։